nabueze, Kelea nabueze, Kele Jesus nabueze, Jesus idema, alaben a Cristo, alaben a Cristo, eres el Rey de Reyes, es bueno Jesús, idema, Jesus idema, idema, Jesus idema, para el cansado, bueno es Jesús mi Jesús, fuente de vida. bueno es. Համաշխարհային աղոթքի օր եկած ենք որպես Աստծո զավակները իրար հետ այս վաշամունքը ունենալու եւ զասված փառավորելու եւ լսելու իր խոսքը, որ անգամ եւս մեզի գխոսի այս համարներով։ Եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ եւ ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Իմ լուծս ձեր վրա արեք եւ ինձ մեզ սորվեցեք, որ հեզ եմ ու սրդով խոնար եւ ձեր անձերուն հանգստություն պիտի գտնեք։ Վասնզի իմ լուծս քաղցր է եւ իմ բերս թեթև։ Լուծ։ Գիտեք լուծ ինչսել է։ Լուծը դախտագե գազմացման է, որ մոտ 4000 տարիներ առաջ արդեն ստեղծված էր, գազմված էր եւ գոկտակորձեին եզներ լուծելու համար։ Երկու եզ ընդհանրապես կովի գտնեին եւ դախտագե այդ գազմածը իրենց վրա ուսերուն վրա գտնեին, որբեսի արդ հերգեն եւ հետեւյալ նշումները կան այսօր մասին հետաքրքրական, որ այն մեկ եզ գրնա որոշ բամ անել, կորցը անել, որոշ կիլոգրամ բամ շալգել, բայց երբ որ երկուքը մեկ լծված են իրարու, երկուքին այդ ասենք գշիրները որ պիտի ունեին, եթե կովի տնես, անգես շատ ավելի մեծ գշիրներ գրնան քշել եւ շալգել եւ իրենց գործը կատարել։ Այնպես որ լուծը ծևով երբեմն մենք որպես ժխտական բան գարնենք, բայց խորքի մեջ նաեւ ունի իր բարեմասությունները, որ ավելի նպաստավոր կդարձնե այդ յուրաքանչյուր անձին ըրած գործը։ Եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ եւ ես ձեզ պիտի հանգչեցնեմ գսեդեր Հիսուս։ Բայց յետևեն կտեսնենք իմ լուծս ձեր վրա արեք։ Քիչ մգարձես հագասական են։ Ես ձեզի պիտի հանգչեցնեմ, բայց նույն ադենա ձեր վրա փեր պիտի տնեմ, լուծ պիտի տնեմ։ Բայց իմ լուծս քաղցր է եւ իմ բերս թեթև։ Երկու եզներ ճիշտ է որ նեության մեջ են, դեղ մգաշկանտված են, բայց կորց կկատարեն։ Գտեսնեք արդը գանաչ է եւ գոկտվին մարդիկ իրենց այդ ըրած կորցեն։ Մենք կգարձենք, որ երբեմն թերևս լուծը միայն եզներուն համար է, բայց վերջերս եթե Google բաներ տնեք համացանցի վրա, դեսնեք, որ լուծ անունով մարզանքալ կա, անգլերենով յոգ, յոգը լուծն է։ Մարզանքն է, ուր, ինչպես եզներուն վրա ձանրություն գտնեն, գտեսնեք այս անձին վրա, ուսերուն վրա ձանրություն կա, եւ երկու կողմերեն հավելյալ ձանրություններ կան, պայդին կամ երկաթեն գախված, եւ այս անձը պետք է քալե այդ բոլոր բանը իր վրա շալգած։ Հոգնեցուցիչ է, անշուշտ, շատ հոգնեցուցիչ է, բայց նույն ադեն իր օգուտներ ունի եւ ոչ միայն երիկ մարդիկ կնեն այս մարզանքները, հապա նաեւ գիներ։ Եվ հատկապես 40-ն վեր եղող գիներուն համար կսեն շատ օգտակար է, ճիշտ է որ դժվար է, երբեմն գանները շատ կհոգնին եւ քանի օր գրնաս դեղը չի շարժիլ, բայց վերջո գսեն շատ օգտակար է ոտքեր զորացնելու, ուսեր զորացնել եւ ընդհանուր մարմինը շիդակ բահելու համար, օսեոպորոսի թեմը նաեւ եւ ինալու եւ այլնի առաջ կգարնե գսեն։ Այնպես որ բոլոր սալգարձեն պետք ունենք այս մարզանքին։ Բայց ինչպես որսի եկեք հանգչեցեք գսեմ, եք կողմեն գսել լուծս ձեր վրա արեք։ Լուծը շղթա է, Սուրբ Գիրքի մեջ նաև ժխտական իմաստներ ունի, ընդհանրապես կապված է քերության հետ։
Բամը որ չես ուզեր ստիպված ես ընել, մեղքն ալքերություն է կանի և ժխտական իմաստ ունի։ Բայց ոտք ծեր կգաբե, ուզած տեղը չես երտար, շխտա է, բայց ուրիշ տեսակ շխտաներ ալգան։ Գտեսնեք ոսկի է շխտա, մանյակ և աբարանչան, ասոնք շխտաներ են։ Քիչմը, եթե մտածենք այս երկուքի իրարու հետ փախտadel, մի տեսենք, որ քիչ առաջվանը ընդհանրապես լուծը, շխտաները լուծի, երկաթե գլան, արժեք չունին շատ, որպես մեդաղ։ Իսկ հոս, որ գտեսնենք, որ դիգինները ընդհանրապես կգործածեն ասոնք և գսիրեն, ոսկի են, շատ ավելի հարկի են, քան երկաթե այդ շխտաները։ Հարկի են, ավելի սուղ են, վճարում գա, ավելի մեծ վճարում պետք է երածելաս ասոնք կնելու համար։ Ցերկի քիչ առաջ որ նկարի մեջ տեսանք շխտան, որ ընդհանրապես ֆիլմերում մեջ տեսած ենք պոլիսները, ոստիկանները գործեն քողեր բռնելու եւ այլն, $50 է գտնաս գտնել։ Բայց այս տեսակի մանյակներ եւ որքան հասել այդքան ավելի արժեքավոր են, շատ ավելի սուղ են։ Ուրեմն որ մեկ երկուքնա լուծ են, երկուքնա վրատ փեր են, դեռ մեծարություն է, մանավանդցի է, որ շատ ավելի հաստ է, շատ ավելի ծանր է, և պիտի վախնաս, որ չի գործընծնես և այլն պիտի պաշտպանես, բայց մյուսը քեզի բարդատրված է, պիտի տնես, ասիկա տուն քու ուզելովդ կարդես, Դեր Հիսուս մեզի չի բարդատրեր գսե, իմ լուծես ծեր վրա արեք, բարդատիր չէ, և եթե տուն գարնես, գանքչիս, ոսկին գանքչեցնե, կեղեցկություն գուդա քեզի, և որ կեղեցկություն գուդա քեզի, ավելի ասանք հանտարդ ես, ուրախ ես, և որ հանտարդ ես, ուրիշ գործեր դալ սիրով գնես, ուրախությամբ գնես, բզիկ նեղությունները գմորնաս և այլն։ Այնպես, որ լուծ գա և լուծ գա, Քրիստոսի լուծը շատ քաղցր է, թեթև է գսե։ Լուծը արինք հասկացանք, բայց պիտի հանգստանակ գսե։ Հանգստանալ պարին ռեստ պարն է, ուզեցի պարարան նայել նորեն, ինչպես հաճախ կնեմ, և գսե իր պուն արմադը կերմաներեն են գուկա, հրաստա, որ մղոն գգոչվի ծևոմը, մղոն գպացադրվի, և իմաստ այն է, որ երբ որ տուն մեկ մղոն կալած ես, դեղմը պետք է գենաս, հանգստանաս։ Ուրեմն անոր վրա անգլերենով rest պարը եկած է, հանգստանալ։ Հաճախ եթե գիշեք դարիներ առաջ մանավանդ, երբ որ ցեզ մե ոմանք կամ շատեր դեռևս կովի երգիրը գերտայինք, իստիրախաներ գլային, գգենանք քիչմը, բամը գուդենք, երբեմն նույնիսկ ջոկեր գնենք, որ ասինչ բանը պիտի ուտենք, կամ ասինչ բանը պիտնենք, փաղնիկ կլար, սուրճ կլար, ուրիշ անուշեղեն գլային և գուրախանայինք։ Ճիշտ է, որ հոն չեր մեր գեցության պունդերը, բայց այդ իստիրախաները մեզի ուրախություն գուդային, որ հիմա քիչմը պիտի գենանք, ետքը պիտի շարնագենք։ Ամերիկայի, Կանադայի մեջ և այլն ուրիշ իստիրախաներ անրուտ և այլն, որ հաճախ մարդիկ կերտան, մղոններ պիտի կշեն, բայց շրջան մնորեն գգենան, փաղնիկ պիտի մտնեն, ջուր պիտի խմեն, սուրճ պիտի առնեն, սանդվիչը պիտի առնեն, գուրախանան և գշարնագեն իրենց ճամպան։ Երևակայեցեք, որ ասված ինքն ալ հանգստացավ չէ, Ծննդոց գիրքի մեջ առաջին գլուխներում մեջ արդեն գսե, 6-րդ օրը հանգստացավ իր ըրած գործերն։ Ասել չէ, որ անպայման հոգնած էր, բայց թաթար արավ։ Մեզիալ դերմսուրբ գիրքը գսե և գսե Քրիստոսի ընտանիքին համար դագավին հանգիստ մգա, հանգիստ մգա Քրիստոսի ընտանիքին համար, որ երկինքն է հավանապար, և հոն վերջաբերս վիդեսենք ազադեցանք այս բոլոր բաներեն։ Բայց անով հանդերձ մեր հանգիստը, որ Հիսուս մեզի գսե եկեք ինձի ես ձեզի պիտի հանգչեցնեմ, աս իստիրախաներում բես է։ Ասել չէ, որ պիտի գենանք և պիտի սպասենք, բան պիտի չնենք, ոչ, աշխատանքի մեջ ենք, պիտի վազենք թեր, մեր գործը պիտի ենենք մինչև մահանանք կամ մինչև հափշտակվինք, բայց ժամանակ առ ժամանակ
երբ որ շատ քալած ենք, Քրիստոս մեզի գսե գեցեք, հանգստացեք, վերջը շարունակեցեք, որովհետեւ ավելի արդյունավետ ըլլա։ Շատերս բեռներ ունենք, ոմանք մեղքի բեռներ դերևս, կամ մեղքի զգացումներ ունին, կամ շվարած են, կամ նյութական դժվարությունին, կամ հոգեգան, մտային, շատ բեռներ կան։ Բայց Քրիստոս մեզի գսե եկեք ինձի բոլոր բեռնավորվածներ եւ գնացեք հոգնագի է։ Քիչ առաջ մենք լսեցինք Նիջերիո մեջ 3 անձերու մասին, որոնք ինչ դժվարություններ են անցած են եւ անոնք անշուշտ հազարավորներ են, ինչպես որ հոսալ ամեն վարյան դժվարություններու մեջ ենք։ Հոգնագի է, բոլորս նույն բանի մեջն ենք, բոլորս ալ օգնած ենք, բոլորս ալ բեռնավորված ենք, բոլորս ալ ցավեր ունենք, նեղություններ ունենք եւ Քրիստոս այնպիսի դեր մնե, որ գսե ես ցեզ բիդի հանգչեցնեմ։ Ինք բոլոր աշխարհի դիրականն է, դերն ու դիրականն է։ Երբ որ Քրիստոսի լույսը մեր վրա գարնենք, իսկապես կհանգչենք։ Բադաձից ես չեմ գիտեր, բայց երբ որ շատ մեծ մգանային ցավեր ունենաք, կստիպվիք մարզանքներն էլ, որպես կցեզի տված էր ֆիզիոթերապիայի ընթացքին։ Գսեք, որ շատ կցավի մարդեն, բայց գնես, քան որ գիտես, որ այդ մարզանքին վերջ քիչ ավելի հանգիստ պիտի ենես։ Այնպես որ Քրիստոս մեզի գրավիր է, գսե ես ցեզ պիտի հանգչեցնեմ, եկեք։ Ով չունի բեր, ով չունի դժվարություն, ով չունի նեղություն, ամենք սալ ունենք։ Դարբեր են դերևս տեսակները, բայց նույն ծանրություններն են, որ կգրենք։ Մեր պատասխանը ինչ պիտի է Աստծո։ Ինք մեզ գսե եկեք։ Բարդատրված չէ, ազատ ես, ազատ կամքովդ։ Գիտես, երբեմն դուք հաջող ծեր թորնիկները կամ զավակները բզիկ երբ որ ծեր դուն գուքան հոգնած կլակ, մանավանդ մեծ մամաներն գիտեմ ես, այդ հոգնության մեջ կուրախանան, կան որ սիրով ուրախություն միտնեն, թորնիկ եկավ, ճիշտ է որ հոգնած է, բայց ուրախություն կա։ Երբ որ Քրիստոս մեզի գսե եկեք, աշխատանք կա նորեն, նեղություններ նորեն կան, բայց ուրախություն կա, որ կան որ մենք իրենք որ Քրիստոսի գծարայինք, Քրիստոսի ուզածը գնենք։ Ինչ է պատասխանը մեր։ Սաղմոս 73-ի մեջ կսե ով ունիմ ես երկինքի մեջ։ Երկրի վրա ալ քեզ մեզ այդ մեկը չեմ ուզեր, որու պիտի երթանք։ Անշուշտ քեզի պիտի կանք։ Եվ իմ մարմինս ու սիրտս կմաշին, բայց Աստված իմ սրտիս զորությունը ու իմ բաժինս է հավիտյան։ Վասնզի ահա անոնք, որ քեզ մե գեհրանան գգործվին, թունգը սատգեցես ամենքը, որ շնչյուն ունեն քեզ մե մոլորելով։ Բայց Աստծո մոդենալս բարի է ինձի, հույսս թրեմ դեր Եհովային վրա, որբեսի քու բոլոր գործերդ բատմեմ։ Աստծո մոդենալը բարի է ինձի։ Եվ Աստված կտած ողորմած հեզ Աստված է, ինչպես որ ասավ, ես հեզ եմ, ու սրտով խոնար։ 5 դագարանի մեջ մենք գարտանք Սողոմոն թագավորի զավակին մասին, որ իր ասենք հպատակներուն խոսքը մդիկ չրավ, անոնք ասին լուծը քիչմը թեթև ծուր մեր վրային եւ քեզի ծարայենք եւ իր խորհրդականներուն հետ խորհրդակցելով ասավ շատ ավելի լուծը պիտի ծանրացնեմ ծեր վրա։ Քրիստոս ասոր հագարակն է։ Գսե ես ծեր լուծը գթեթևցնեմ, իմ վրա սկարնեմ։ Այնպես որ Սաղմոս Սուրբ Կիրքոն էր 116-ին մեջ ներողություն գարտանք ուրախ եմ ես վասնզի դերը իմ ցայնս ու աղաչանքս լսեց վասնզի անիգա իրական չէ ինձի խոնարեցուց ուստի բոլոր կյանքիս մեջ անոր պիտի կանչեմ մահվան լարերը զիս բադեցին ու կերեզմանին վիշտերը զիս կդան նեղությունն ու դերտմություն կդա բայց ես դերոջը անունը կանչեցի
Գաղաչեմ ով դեր փրկե իմ անձս։ Ողորմած ու արդար է դերը եւ մեր Աստվածը կտած է։ Դերը միամիտները կբահե, ես խեղճ եղա ու անիգա զիս ազատեց։ Ով իմ անձս դարձիր քո անկստությանդ, քանզի դերը քեզի բարիք ըրավ։ Ինչ հադուցանեմ դերոջը, անոր ինձ իրաց բոլոր բարությանը փոխարեն։ Փրկության բաժակը պիտի առնեմ ու դերոջը անունը պիտի կանչեմ։ Իմ ուխտերս դերոջը պիտի հադուցանեմ իր բոլոր ժողովրդին առջև։ 16-րդ համարով վերջացնեմ գսե. Գաղաչեմ ով դեր, վասնզի ես քու ծարադեմ։ Ես քու ծարադեմ ու քու աղախինիդ որդին, թուն իմ գաբերս արձակեցիր։ Քրիստոս մեր ճնշումները, բեռնավորվածություններու գաբերը բոլոր գքագե եւ գտնե իր լուծը, իր ոսկե մանյակը, որ իր արյունով կնված է։ Փառքը լա Տեր Հիսուս Քրիստոսի, որ իր փրկակորձությամբ at ոսկե մանյակի լուծը մեզի գտնե քան թե երկաթյա ծանր շղթաներու լուծը աղոթենք։ Ֆայրքեզի գուկան կան որ դու միան մեզ գիտես կճանչնաս ինչպես որ ենք։ Շնորհակալ ենք որ Նիջերիա, Լիբանան եւ Ուրալ գտնվինք դու նույն Աստվածն ես եւ նույն առաջարկը գնես մեզի քեզի կալու օգնե որ այն մեկ վարյան մեր աչքերը քու վրատ հարած ըլլան Հիսուսի անունով ամեն Kelea nabueze, kelea nabueze, kele Jesus nabueze, Jesus idema. Alaben a Cristo, alaben a Cristo. Eres el Rey de Reyes, es bueno Jesús. Idema, Jesus idema. Idema. Jesus idema, para el cansado, bueno es Jesús mi Jesús, fuente de vida,